Այս օրվա Իրանի կառավարությունն ամբողջությամբ արևմտամետ է։ Վաշինգտոնի Ջոնս Հոփկինսի համասարանի կազմակերպված քննարկման ընթացքում հայտարարել է Հատսոնի հաստատության ռազմաքաղաքական վերլուծությունների կենտրոնի տնօրեն Ռիչարդ Ուեյցը։ Ռուհանիի կառավարության յուրաքանչյուր անդամ արևմտամետ է։ Նրանք Իրանի ապագան կապում են ոչ թե Չինաստանի կամ Արևելքի, այլ առաջին հերթին Եվրոպայի, իսկ եթե ստացվի, նաև Միացյալ Նահանգների հետ։ Վերլուծաբանի կարծիքով պատժամիջոցների վերացումը շրջադարձային նշանակություն չի ունենա Իրանի հարավային Կովկասի երկրների հետ տնտեսական հարաբերությունների վրա, քանի որ չնայած խոստումնալից հայտարարություններին, հարավային Կովկասը Իրանի արտաքին քաղաքական օրակարգի առաջնահերթությունների մեջ չի մտնում։ Իրականում նայելով մեծ պատկերին, ներկայում ես Իրանի կողմից Կովկասի և Միջին Ասիայի նկատմամբ մեծ հետաքրքրություն չեմ տեսնում։ Այդ մոտեցումը կարող է փոխվել, եթե Իրանի իրական ղեկավարը Այաթոլլահ Խամենեին որոշի վերանայել նախագահ Ռուհանիի առաջնահերթությունները, եզրակացնում է Ռիչարդ Ուեյցը։ Ջոնս Հոփկինսի համասարանի մերձավոր արևելքի ինստիտուտի վերլուծաբան Ալեքս Վաթանկան ավելացնում է, որ պատժամիջոցների վերացման և միջուկային ծրագրի շուրջ գործարքի վերջնական հաստատման դեպքում Իրանն այնուամենայնիվ կփորձի որոշակի դեր խաղալ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում, սակայն համոզված չէ, թե այդ դերը դրական է լինելու։ Ինչ վերաբերում է արևմուտքի հետ տևական հարաբերությունների հաստատմանը, ապա հիմնական խնդիրը վերաբերում է զարգացած երկրների համար ավելի ընդունելի հասարակարգ հաստատելու Իրանի կարողությանը։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։